Այստեղ եւ ուսուցում կար մեր ֆերմերներին, որտեղ 12 նոր սորտ էինք սորտափորձարկում եւ գալու էին Եվրոպայի մասնագետներ, ինչպես Բրյուսելից, այնպես էլ Հոլանդիայից են գալիս էին Ֆրեզնոյի համալսարանից, ուրեմն մասնագետներ, իմիջիայլոց մենք Ֆրեզնոյի համալսարանի աշխատանք ենք կատարում գիտական, գալու էին Պարսկաստանից ֆերմերներ, Վրաստանից ֆերմերներ Նոր սերմերի, հա, ինչ որ 12 տեսակի նոր սերմեր ենք փորձարկում այս ռեգիոնում, որը դա եւ գիտական աշխատանք է, եւ ուրեմն ֆերմերները կծանոթանան, որտեղ իրենց համար հարմար, իրենց ռեգիոնի համար հարմար, ավելի բարձր բերքատու, ավելի հիվանդություններին դիմադրող, ինչևից է համենայն դեպս զանգեցին 2 օր առաջ մեր Ֆրեզնոյի գործընկերները, բարից պարզվան գիտեք մի զարմանալի բան է կատարվում։ Մեր Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի հիպատոսարանը սոցիետոպսերի վաճառքով է զբաղված։ Եվ թանկ գներով։ Մեր հիպատոսարանը։ Այո։ Որը ցուցակագրում են տեղերի համար, իմիջիայլոց մեկ ամենա ուրեմն մատչելի տոմսն $1350։ Այդ արժեքը գնալ գալու գումարը, բայց միայն մի ուղղության համար էր այդքան վերցնում։ Այսինքն չարտերային ռեյսեր են կազմակերպում, նույնը իմիջիայլոց այդ Բելավյան, հա, որը որ կարող է թռնել Մինսկ, հետո ասենք թե Բրյուսել կամ Ամստերդամ։ Էլի թալանը գնում է, դա էլ թե չարտերանի տակա, թե Բելավյան իր գրաֆիկով աշխատում է, չգիտեմ, բայց ամեն դեպս գները լավ բարձրացել են, հետո տուրիզմից են խոսում։ Ինչ տուրիզմ կարող է լինել, որ Հայաստանի ուրեմն անունը դրված է չարտերային գծեր, հա, ու դրա տակ ես համոզված եմ, որ ուրեմն այդ կոմենտատորա կոչված, հա, հայերեն կդրեք ոնց էր։ Պարետատունը, հա, դրանք տեղյակ են, ինչ ռեյսեր են իջնում, ինչ ռեյսեր են թռչում Հայաստանից, այսինքն այստեղ ինչ-որ միտումն ա որ արված է, որ Հայաստան ուրեմն ինքնաթիռներ գային միայն չարտերային ռեյսերով եւ ուրեմն արհեստական փակել են, ես էլ կարծում եմ, որ բիզնեսի մի ուղղություն է։ Այս դուխով տղեկը բիզնես է գտել, գլխակով դուխով տղեկ էլի։ Ես դրանց քաշտազար եմ ասում։ Չի կարելի։ Այսօր երկիրը փորձում ենք ոտքի հանել, տեսեք մեր ֆերմերները հասանելա, որ կարտոֆիլը ապահովել ենք հանրապետության, սոխը ապահովել ենք հանրապետության, ոչ մի անգամ կառավարությունը չի օգնել։ Մենք մեր ուժերով։ Եվ այսօր խոչընդոտել լուրջ միջոցառումը առնվազն անբարոյականություն է։ Շատ կներեք, որ այսեր ուզում են, թռչում են։ Տեսեք, հիպատոսարանը զբաղված է ցուցակագրմամբ, տոմսերի վաճառքի։ Ընկեր արտաքին գործերի նախարարը ինչով է զբաղված։ Դե չի ամոթ է, չէ։ Թե ժամանակը որ ենք գիտեք այսօր արտենք թռնենք, հա։ Չի լինելու, պատասխան եք տալու այս ամեն ինչի համար։ Կամ դիմակներ կարեն վաճառը ժողովրդի վրա, դիմակները պետք է անվճար տային ժողովրդին։ Ստիպում են ոստիկաններին այդ դիմակ չկա քաշեք տարեք, անարմար չեք զգում պետությունը ապահովել է դիմակներով։ Իմիջիայլոց ես վերջերս կարդացի, ուրեմն մեծ թագավորության ոստիկանները, որ կարծես թե սաբոտաժ են արել եւ իրեն ժողովրդին չեն տուգանում։ Ընդամենը 14 տուգանք է եղել, 14։ Որ երկրում։ Միած Անգլիայում։ Ուրեմն 14 տուգանք է եղել, որից 14-ը դատարանը վերականգնել է։ Արդարացնել է տանձած։ Ոստիկանները չեն տուգանում, կառավարության որոշումը չեն կատարում։ Այսինքն մարդկային են իրեն ժողովրդի նկատմամբ։ Ոչ թե մեր լավերն էլ կան իհարկե, բայց այնպեսի ոստիկան հարցակում են աղջիկների վրա, թևեր են ոլորում, դու գետինը չեք մտնում։ Ձեզ բայր է ծնել, հայկին է ծնել։ Շատ զայրացած եմ, որ ես մի տարվա մեր աշխատանքը ոնց որ այդ միջազգային սեմինարը փորձենք փրկել, 10 օր էլ հետաձգենք, բայց հիմա ֆիլմ ենք նկարում, գոնե ուղարկենք Եվրոհամայնքի պետությունները նայեն, թե մեր մոտ ֆերմերները ոնց են աշխատում, ինչ արդյունք են հասնում։ Այնտեղ դաշտում ենք, որ 70 տոննա բերք ունենք հեկտարից։
Հոլանդիայի բերգից բարձր է, պատկերացրեք։ Նկարները կա ափսոս կարող եմ ցույց տալ։ Եվ այսօր խանգարել է աշխարհ, լավ գոնե չխանգարեին։ 10-12 մարդ միայն Ֆրեզնոյից էր գալու։ Եվ գիտնականներ բոլորը։ Կեսներ մեր հայ ուրեմն հայրենակիցներն էին։ Այս ինչ կա գյուղմթերքի հետ կապված, մսի հետ կապված, չգիտեմ, կորոնավիրուսը եւ սա։ Գիտեք ինչ կա, գյուղատնտեսությունը իհարկե վնասներ կրեց, հատկապես Շիրակի գոտում ունեցան կարկտահարություն։ Բազմիցս ասել եմ, որ այդ սարքերը չեն աշխատում։ Որ արտակարգ իրավիճակների նախարարությունը վիճակի չի այդ սարքերով պայքարել հակակարկտային երևույթների դեմ։ Բազմիցս ասել եմ, որ այդ սարքերը հարկավոր է փոխարինել, ուրեմն կամ հրթիռային կամ ավիացիոն, իսկ ամենալավը ցանցային պայքար տանել։ Ինչի ցանցային, որտեղ ցանցայինը դա 100%-անի էֆեկտիվություն ունի։ Վերջապես հասանք դրա, որ ուրեմն Վանաձորում ունեցան գործարան։ Բայց այդ համակարգը չեն համագործակցում, ստեղծել, որ այդ գյուղացին, ասեք թե 15 տարի վարկի վիճակով այդ ցանցի գումարը վճարի։ Չէ, վարկը տալիս են բաներին, բանկերին, սուբսիդավորում են բանկերին, որը քեզ առաջին գյուղատնտեսը թշնամին են եղել, թալանչին են եղել գյուղացու։ Չի կարելի, չէ։ Շատ վրդովված ենք, ասում եմ, նամակներ եմ ստանում Բելգիայից, Հոլանդիայից, որ ցավակցում եմ, որ դիկտատորի հարց չեն կարողանում լուծեն որքան։ Այդ չարտերային պատական ռեսերներ գիտեք ոնց է, չեն իմանում, որտեղ կարդան այդ հայտարարությունը, որ Ֆրեզնոյում ասեցի Լոս Անջելեսում հիփաթոսը հավատակը բան անում, աշխատողը հիփաթոսը չէ, միգուցե աշխատողներից մեկը, ուրեմն հավաքագրում է, ուրեմն ուղևորներ զարմացան, մարդիկ ասում են հիփաթոսարան ինչ գործում է դրա հետ։ Չի կարելի։ Պետությունից սարքել են բան, են Վայնկաստայնկա կա, խաղալիք կա, գրում բանիս է, անկապ բաներ են անում։ Եվ ես այդ պարետատուն ինչով եմ մտածում։ Համ ասում է, տուրիզմը թողենք, շատ ուրախ եմ պարոն Ավինյան, որ մարդիկ գոնե այս մի ամիսը տուրիզմով աշխատեին, այդ սրճարաններն էր, ուրեմն… Կորոնայի թվերը վան ներկայացնում է ինչ տուրիզմ։ Հյուրանոցները բոլորը տուգանքների տակ, չգիտեմ, ռեստորանները տուգանքների տակ։ Ուրեմն դիտմամբ են անում, քայքայում են հանրապետություն, եթե չեն գնում արտադրողի դեսր, որ այս երկիր պահոն է, գյուղացում։ Իմիջիալից ասեմ ձեզ, շատ, եթե հիշում եք, ես առաջին պայքարողն եմ եղել գյուղնախարարության, հետո ես միացան… Հիմա չլինել է ինչ-որ բան… Հետո ես միացան, չէ, հիմա տենդենս ասեմ, հետո ես միացան քաղաքական ուժեր, որը շատ շնորհակալ եմ, քաղաքական գործիչներ, որ մարդիկ տեսան հուշ կարևորությունը վերականգնում են, ես վերջերս ուրիշ տենդենս եմ տեսնում, սկսել են գյուղից խոսալ մարդիկ, որոնք որ գյուղում ընդհանրապես չեն եղել։ Ինչ-որ ծրագրեր են առաջարկում, կոոպերացիան են ուզում վերականգնել, իմիջիալից կոլխոզներն էլ հետն են ուզում վերականգնել։